Որ թեմայի շուրջ եք սովորաբար ունենում տարաձայնություններ և ինչն է պատճառը։ Վաո։ Երևի ավելի շատ ուշ տուն գալու։ Պատճառը ես եմ, որ ուշ եմ տուն գալիս, նու ընկերներիս հետ եմ լինում։ Բայց մամայի համար էդ օքեյ է, պապայի համար էդքան օքեյ չի։ Ու մաման ու պապան են հիմնականում տարաձայնություններ ունենում դրա պատճառով, մենտալիտետի պատճառն է, մեր սերունդների տարբերության պատճառն է, որ մտածելակերպը իրենց ուրիշ է, իմը ուրիշ է, իմ համար էդ օքեյ է, ես վատ բան չեմ տեսնում դրա մեջ, իրանք անհանգստանում են, մտածում են աղջիկը չպետք է ուշ տուն գա, օքեյ չի, լիքը բան կարա լինի, բայց ես հանգիստ եմ, որովհետև գիտեմ ընկերներիս հետ եմ, ընկերներս էլ հիմնականում մեծ են ինձնից բավականին ու իրենց շատ եմ վստահում, իսկ ծնողներս այդքան էլ չունեն այդ վստահությունը ուշ տուն գալու հետ կապված։ Ճիշտ ասած, տենց, որ ասպես ասեմ, տենց տարար թեմաներ չունեն կոնկրետացված, մենք իրար լավ ենք հասկանում, ես այսպես ասեմ ժամանակակից ծնող եմ, կարելի այդպես ասել, և տարաձայնություններ չունենք, չէ, մենակ մի հարցում, որ ասենք տղաս փոքր է, տարեկից, որ ասում եմ թողեք ինքը իրան այս աշխատանք պետ չտա, ասում է ոչինչ թող սովորի, այդ հարցում մենակ, մնացած հարցերում չունենք իմ կարծիքով տարաձայնություններ, ես իրան վստահում եմ, կարևորը, որ ծնողը և երեխան իրար վստահություն ունենան միմյանց նկատմամբ, հետո ինքը ոնց որ կայացած անձնավորությունն է, շփվում է տարիքով մեծ ընկերներ ունի, և եթե նրանց ես տեղյակ եմ լինում ինքը որտեղ է լինում ուշ ժամին, և ով է իրեն տուն բերելու, այսինքն ընկերներն են տուն բերում, տաքսի չի նստում, չի օգտվում, շատ վատ չեմ տրամադրված, լավ եմ ընդունում։ Ինչպես է արձագանքել, երբ դուք ցանկացել եք նրան ծանոթացնել ձեր ընտրյալի հետ։ Մամայի հետ շատ բաց ենք շփման մեջ, ամեն ինչ ամեն հարցով կարող եմ Ազատ նրան դիմել, հենց փոքրուց էլ տենց է եղել, ու եթե ինչ-որ մեկին հավանել եմ, մամային ասել եմ Ազատ, կիսվել եմ, ու ինքը միայն ուրախ կլինի, եթե որոշեմ ծանոթացնել իրեն ընտրյալիս հետ, իսկ եթե իրեն դուրս չգա ընտրյալիս, նախ կփորձեմ հասկանալ պատճառները, ինչու նրան դուրս չի գալիս, ու հաստատ մամայի կարծիքը հաշվի կառնեմ, որովհետև իրեն շատ շատ եմ վստահում, թե իր կյանքի փորձից, թե իր մարտտեսակից, իրեն շատ շատ սիրում եմ, ու իր ասածը անպայման հաշվի կառնեմ իմ հետագա շփման ընթացքում տվյալ մարդու հետ։ Մենտալիտետի տարբերությունը ավելի շատ հորս հետ կա, այսինքն մաման ինձ շատ-շատ է վստահում, թեկուզ ուշ տուն գալու հետ կապված, ինքը օքեյ է, որ ես ուշ տուն գամ, ուղղակի պապայի հետ են տարաձայնություններ ունենում այդ հարցում, ու մաման էլ է տենց ջղայնանում, բայց մաման հիմնականում բավականին բացամտածում ու շատ տարբերվում այդ առումով իր սերնդակիցներից, ու այդ շատ-շատ դուր գալիս մամայիս մեջ, դրա համար շատ ազատ եմ իր հետ շփվում։ Ես թողնում եմ իրենք իրենց ընտրությունը կատարեն։ Դեմ չեմ, եթե իրանք իրար հասկանում են, հարմար է նախընտրում, թող շփվի։ Ինչ ներդրում է ունեցել ձեր մայրը ձեր սեռական դաստիարակության մեջ, ինչ գիտելիքներ է ձեզ փոխանցել։ Մաման մասնագիտության բուժ քույր է, բայց սեռական դաստիարակությունից իր հետ չենք խոսել, մեծ քույրիկներ ունեմ, իրենցից եմ սկզբից տեղեկություններ ինչ-որ ստացել թռուցիկ, բայց ավելի շատ օգնել է ինքնակրթությունը, օգնել են մեծահասակ մեծ տարիքով ընկերներս, ինձ թվում է այն բախտը բերել է այդ հարցում, որ ես չեմ ընկել սխալ ինֆորմացիան հոսքերի հետևից, սխալ ինչ-որ ինտերնետի կայքերի հետևից եւ այլ եւ այլն, այդ ամեն ինչը ստացել եմ իմ ընկերներից, հենց Teens Life-ից կանվորության ժամանակ, բայց մամջան կներես, մաման երևի ավելի շատ նեղվել է այդ թեմով իմ հետ խոսա, ազատ չի զգացել իրեն, իրեն էլ եմ հասկանում, բայց եթե ես ծնող լինեմ, անպայման կխոսեմ երեխայիս հետ։ Դե սեռական դաստիարակության մեջ հիմնականում տենց ներդրում, որ ասեմ, այդպիսի չունեմ, հիմնականում ինքը, որ մեծ տարիքով ընկերներ ունի, նրանցից է ինֆորմացիա ստացել, և իհարկե բավականին շատ Teams Live ծրագրից այդտեղից է շատը ստացել։ Եղել է, երբ նա չի ցանկացել, որ դուք շփվեք ձեր ընկերներից որևէ մեկի հետ։ Եղել է։ Այդ ժամանակ
13, 14 տարեկան էի, նախ ասեմ, որ ընկերուս հետ մինչև հիմա շփվում ենք, արդեն 13, 14 տարվա ընկերներ ենք, ուրեմն այդ աղջիկը մի քիչ մուրսկոյոտ էր, էլի, այսինքն այդքան էլ աղջիկական չէ իրան պահում, մի քիչ շատ խտրական է հնչում, բայց օրինակ աղջիկական քայլվածք չուներ եւ այլ եւ այլն, ու իրանց համար այդքան էլ օքեյ չէր, որ ես իրա հետ եմ շփվում, բայց ես իրան մամայի հետ խոսեցի, ասացի, որ ես իրան շատ եմ սիրում ու ինքը լիքը լավ բաներ ունի իրա բնավորության մեջ եւ այլ եւ այլն, ու այդ թեման ուղղակի տենց փակվեց, ինքը էլ շարունակեց, որովհետեւ ծնողներս ինձ երբեք ինչ-որ բան ենթարկել չեն արգելում, կամ ենթարկելում են, անպայման հարցում են պատճառը, իրար հետ քննարկում ենք, հասկանում ենք, ու տենց մինչեւ հիմա ընկերություն եմ անում աղջիկա հետ, ուշացրիմ եմ իրան։ Ավելի շատ ինքը ինձ խորուր կհարցնի, արդյոք այս, եթե ես նկատել եմ այդ մարդը իր հանդեպ լավ չտրամադրված, կարող է խորուր տան, որ չշփվի, բայց հիմնականում ինքն է որոշողը, վերջին ինքը պետք է որոշում կայացնի։ Սիրում եմ մամային։ Ուչ, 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 ուչ